անհանգիստ անձնավորության հիմնադրամը, իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության հիմնադիր Դենիել Լիոնիսյանին, որը անընդհատ բոլոր ուժային կառույցներին պահում է լարվածության մեջ, իր անհանգիստ բնավորությամբ, նաև 44-օրյա պատերազմի ընթացքում ևս։ Խնդրեմ, պարոն Լիոնիսյան։ Պատմեմ, չգիտեմ։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, իրապես շատ կարևոր առիթ է և կարևոր խոսակցություն է ներքին գործերի նախարարության ստեղծման խոսակցությունը և շատ կարևոր ռեֆորմ է։ Ստեղության այստեղ շատ խոսվեց ժողովրդավարական, խորհրդարանական վերահսկողության մասին, թե ինչ է այս առումով փոխվելու, խոսվեց նաև քաղաքականության մշակող, իրականացնող մարմնի և ոստիկանության, կարելի ասել, հրամանատարական ուղահայացի տարանջատման մասին։ Խուսափելով ստեղության կրկնվելու ռիսկից, միայն նշեմ, որ ստեղծվելիք ներքին գործերի նախարարությունը էապես տարբերվելու է սովետական ժամանակներում կամ 90-ականներին գործած ներքին գործերի նախարարությունից, որովհետև ըստ էության այն ժամանակ ոչ թե ներքին գործերի նախարարությունն էր այն տրամաբանությամբ, որով որ հիմա ստեղծվում է, այդ տարանջատմամբ հրամանատարական ուղահայացի և քաղաքականություն մշակող իրականացնողի, այլ այն ժամանակ ուղակի ոստիկանություն էր, ոստիկանության հրամանատարով, որը պարզապես կրում էր նախարարի պաշտոն և հանդիսանում էր կառավարության անդամ։ Միայն դա էր այն ժամանակվա տարբերությունը այժմ գործող վիճակից, իսկ ստեղծվողը պրինցիպիալ, ինչպես ասացի, տարբերվում է։ Եվ սա նաև բոլոր երկրների, բոլոր ժողովրդավարական երկրների փորձից է գալիս, Եվրոմիության անդամ երկրները բացառությամբ մեկի ունեն ներքին գործերի նախարարություն, հենց ըստ տրամաբանությամբ գործող, իսկ մի երկրում ըստ էության ոստիկանությունը, Շվեդիայում կարծեմ ոստիկանությունը մտնում է արդարադատության նախարարության կազմի մեջ։ Բայց ոստիկանության հիմնական խնդիրներից է այսօր Հայաստանում արդյունավետությունը։ Ոստիկանությունը, եթե չեղավ արդյունավետ, եթե չգործեց արդյունավետ, մնացած ամեն ինչի մասին խոսելը, այդ թվում օրինակ ոստիկանությունում իրավունքների պաշտպանության մասին, որոշակի առումով իմաստազուրկ է դառնում։ Հայաստանի ոստիկանության զգալի մասը ցավոք սրտի չի կարողանում արդյունավետ բացահայտել հանցագործությունները, եթե գործում է օրինական միջավայրում։ Հանցագործին, օրինակ, ծեծել խոշտանգելու միջոցով խոստովանական ցուցմունք կորզելու ժամանակները մեծ հաշվով անցել են, թեև այդպիսի ցավալի դեպքեր արձանագրվում են, բայց մեծ հաշվով այդ ժամանակները անցել են, եւ այս ֆոնին մենք տեսնում ենք, որ ոստիկանությունը հաճախ չի կարողանում արդյունավետ օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու միջոցով բացահայտի հանցագործությունները։ Եվ այստեղ ակնհայտ է կարողությունների, այդ ոստիկանության համապատասխան մարմինների կարողությունների և նաև ծառայողների կրթվածության բացը։ Այդ կարողությունների բացը ըստ էության տարբեր պատճառներով է։ Ուրեմն երբեք պատշաճ կրթություն չի եղել, թե ինչպես իրականացնել օպերատիվ հետախուզական միջոցառում, որպես այդպիսին օպերների կրթություն կա, այո, ոստիկանության ակադեմիայում, բայց այն, կարծում եմ, բավականին ժամանակակիցացման կարիք ունի։ Ոստիկանությունում դեռևս ցավոք սրտի բավականին տարածված են նեպոտիզմի ավանդույթները, որոնք տարբեր կերպ են դրսևորվում և տարբեր կերպ են վնասում արդյունավետությանը։ Ի վերջո նաև ոստիկանության արդյունավետության վրա ազդում է նաև այն, որ որոշակի առումով ոստիկանությունը ժամանակի ընթացքում ուրճացվել է և կարծում եմ կարիք չկա բացատրելու, որ ինչ որ առումով ուրճացված կառույցը չի կարող գործել արդյունավետ։ Այս կոնտեքստում կցանկանամ անդրադառնալ նաև ոստիկանության տարածքային բաժինների կառուցվածքին, մասնավորապես մարզային վարչություններին և քաղաքային բաժիններին։ Ոստիկանության մարզային վարչությունների մասով հարկ է նկատել, որ դրանք որոշակի օրեն ժամկետնանց են տեխնոլոգիաների զարգացման ֆոնին։ Եթե մարզային վարչությունների գործառույթներից անենք այնպիսիները, ինչպիսին է օրինակ վետերանների հետ աշխատանքը, որը բոլորս հասկանում ենք, որ իրականում չի իրականացվող գործառույթ է, այնպես ավանդաբար գրված գործառույթ է, հիմնական ֆունկցիաները երկուսն են, դա կապն է ոստիկանության կենտրոնական մարմինների և բաժինների միջև, և դա որոշակի օպերատիվ հետախուզական միջոցառումներն են։
Ըստ էության մոտ 50-ական հոգի աշխատող ունեցող մարզային վարչությունները որոշակի առումով իմաստազուրկ են դառնում, եթե օպերատիվ հետախուզական միջոցառումները բաշխել ոստիկանության քրեական գլխավոր վարչության և ոստիկանության տարածքային բաժինների միջև, ինչպես բաշխել դա առանձին քննարկման առարկա է։ Իսկ կապի առումով, ինչպես ասացի, ուղղակի դարի և տեխնոլոգիաների զարգացման ֆոնին այդ կապի ապահովման գործառույթը իմաստազուրկ է դառել։ Բաժինների մասով ըստ էության հիմնական խնդիրը, որը որ մենք տեսնում ենք, ղեկավար կազմի որոշակյալորեն ուռճացված պատկերն է։ Օրինակ, ժամանակին դա որոշակի քննարկումներ եղան, հետո այդպես էլ տեղի չունեցավ, անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալի պաշտոնը կարելի է հանգիստ օպտիմիզացնել, այն դարձնելով օրինակ անձնակազմի գծով տեսուչ։ Օպեր գծով տեղակալի պաշտոնը բավական անհասկանալի է, որովհետև ըստ էության ոստիկանություն բաժնում կա քրեական հետախուզության բաժանմունք, որը ունի բաժանմունքի պետ, և օպեր գծով տեղակալը որոշակի առումով համակարգում է միայն այդ բաժանմունքը, իր համակարգման տիրույթում չկան այլ ստորաբաժանումներ, և ինքը ուղղակի ինչ-որ իմ կարծիքով արհեստական միջանկյալ ուղղակի է բաժնի պետի և ուրեմն ԿՀԲ-ի պետի միջև։ Հերթապահ մասի պետի պաշտոնի մասով բավական անհասկանալի է, ամենայն հարգանքով բազմաթիվ բարեխիղճ հերթապահ մասերի պետերի նկատմամբ բավական անհասկանալի է հերթապահ մասի պետի գործառույթները, ընդ որում նույնիսկ այժմ օպերատիվ կառավարման կենտրոնների ստեղծման լույսի ներքո դա ավելի ակնհայտ է դառնալու։ Եվ նաև ծառայության գծով տեղակալի պաշտոնը որոշակի առումով դառնում է պարեկային ծառայության ներդրման զուգընթաց դառնում է անհասկանալի, որովհետև ըստ էության ծառայության գծով տեղակալը համակարգում է համայնքային տեսուչներին, համայնքային ոստիկանությանը և ՊՊՑ-ին։ Եթե ՊՊՑ-ն դուրս է գալիս, ՊՊՑ-ն լուծարվում է, վերածվում է պարեկային ծառայությանը, որը արդեն ենթակա չի տարածքային ստորաբաժանումներին, որը արդեն կենտրոնական ենթակայություն ունի, և ըստ էության ծառայության գծով տեղակալի համակարգման դաշտում մնում է միայն ուրեմն համայնքային ոստիկանությունը, որը ունի իր պետը, և ըստ էության ծառայության գծով տեղակալը դառնում է միջանկյալ օղակ ոստիկանության բաժնի պետի և համայնքային ոստիկանության բաժանմունքի պետի միջև։ Սա ևս բավականին ուրեմն էֆեկտիվության վրա բացասաբար ազդող ուրեմն գործոն է։ Որում ծառայության գծով տեղակալի պաշտոնի նպատակահարմարությունը կարել է նաև քննարկել համապետական համատեքստում ազգային գվարդիայի ստեղծման և գործառույթների վերանայման սահմաններում, բայց դա այլ հարց է։ Ոստիկանության խնդիրներից մեկ այլը նաև ուրեմն նեպոտիզմն է, որի մասով որոշակի փորձ կա, բավականին հաջող փորձ կա պարեկային ծառայությունում ձևավորված։ Մասնավորապես, օրինակ, բավական արդյունավետ կլինի, եթե ոստիկանության բաժնում ծառայող օպեր լիազորները, բայց կարելի է նաև դա տարածել մյուս ծառայողների վրա, օրինակ համայնքային և ընտանեկան տեսուչների վրա, չծառայեն այն տարածքում, որ բնակվում են։ Չի կարող ոստիկանը, առավել ևս օպեր լիազորը, արդյունավետ հանցագործությունների բացահայտում անել, արդյունավետ ինֆորմացիա բերել հանցագործների մասին մի տարածքում, որտեղ ինքը ապրում է, որտեղ հանցագործը կարող է լինել, չգիտեմ, իր կուզենը, բարեկամը, հարևանը կամ ուրեմն որևիցե այլ կապի մեջ գտնվող անձը։ Այս առումով բավական արդյունավետ է, օրինակ, եթե ես սխալվեմ, ինձ ուղեկ խնդրում եմ, բայց պարեկայնում Լոռա Շիրակի մարզերում հիմնականում ամեն տարածքի դասակում ծառայում են այլ տարածքի բնակիչներ, որպեսզի այդ ազդեցությունը չլինի։ Երկրորդը դա ղեկավար անձնակազմի բարևարկությանն է վերաբերվում։ Այսպես օրինակ, չգիտեմ, բիզնեսով զբաղվող կամ անբացատրելի հարստացած անձինք չեն կարող ղեկավար պաշտոն զբաղեցնել ոստիկանությունում։ Դե իրենք բիզնեսով են զբաղվում, թող գնան բիզնեսով զբաղվեն, դա միգուցե իրանց մոտ ավելի լավ ստացվի, բայց ոստիկանությունում պիտի լինեն մարդիկ, ովքեր որ բարևարքեն, ովքեր որ ոստիկանությունում ծառայում են, դրա դիմաց ստանում են աշխատավարձ և կատարում են իրենց աշխատանքը։
Եվ ոչ թե մտածում են, թե ինչպես իրենց պաշտոնը օգտագործեն իրենց կամ իրենց հարազատների բիզնեսի համար, ինչպես նեպոտիզմը, ինչպես զարգացնեն ըստ էության նեպոտիզմը հոգուտ իրենց կամ իրենց հարազատների։ Այս մասով կարևոր է, որ օրինակ առնվազն բաժնի պետի պաշտոնից սկսած ոստիկանության պաշտոնյաները անցնեն բարևարկության ստուգում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում։ Սա կարող է բավականին որակական փոփոխություն մտցնել ոստիկանությունում ընդհանուր կոռումպացվածության կամ ավելի շատ ես կասեի կոռումպացվածության հենց նեպոտիզմի կոմպոնենտի մասով։ Եվ հաջորդը դա վերաբերվում է կադրերի առաջադիմությանը։ Կադրերի առաջադիմությունը ավանդաբար ցավոք սրտի Հայաստանի բոլոր ուժային կառույցներում նեպոտիզմի ամենաուժեղ դրսևորումներից մեկն է։ Ցավոք շատ մարմիններում ծառայողները առաջադիմության համար ոչ թե պիտի լինեն պրոֆեսիոնալ կամ ավանդույթները այնպիսին են, որ լինեն ոչ թե պրոֆեսիոնալ լավ ծառայող կամ լավ կրթվեն, այլ լինեն, օրինակ ունենան կապեր, ես էլ չեմ ասում, որ լինում են դեպքեր ուղղակի, երբ որ դրա համար պետք է կաշառք վճարել, բայց դրանք ավելի ծառայող դեպքեր են, որոնց քանակը կարծում եմ բավականին նվազում է, բայց խնամի ծանոթ բարեկամ խառնել, որպիսի ավելի լավ պաշտոնների գնան։ Եվ սա խնդրահարույց է, սա նշանակում է, որ ցանկացած ծառայող մոտիվացված չէ լավ ծառայելու, մոտիվացված չէ լավ կրթվելու, այլ մոտիվացված է ինչ-որ կոռուպցիոն, խնամի ծանոթ բարեկամական կապերի մեջ մտնելու, որպիսի ինքը կարողանա ապահովի իր ուրեմն կարիերային աճը։ Եվ այս առումով շատ կարևոր է հստակ չափորոշիչներ մտցնել ուրեմն կադրային առաջադիմության և նաև կրթության արդյունքում նշանակման։ Կրթության արդյունքում նշանակման մասով, օրինակ, բավականին հաջող փորձը կա կրկին պարեկային ծառայությունում, երբ որ ուրեմն կրթություն անցած սովորողների նշանակման պաշտոնի բարձրությունը ուղղակի կախված է իրենց կրթության արդյունքում արձանագրած գնահատականներից, հա, որքան ցածր գնահատականներով սովորողները կրծեր պարեք, մի քիչ ավելի բարձրները պարեք, ավակ պարեք եւ այլն։ Այսինքն այս առումով բավականին կա եւ բոլորը դա տեսնում են եւ բոլորը գիտեն, որ իրենց պաշտոնի նշանակումը կախված է միայն մի բանից եւ դա այն է, թե իրենք ինչպես կսովորեն։ Էլ չեն փորձում խնամի ծանոթ բարեկամ խառնել, էլ չեն փորձում ինչ-որ ուրիշ բան անել, փորձում են ավելի լավ սովորել, որպեսզի ավելի լավ պաշտոն զբաղեցնեն։ Սա բավականին հեշտ եւ բավականին կարեւոր բան է։ Եվ վերջին մասը, որի մասով նաև պարոն Գրիգորյանը նշեց, դա արտակարգ իրավիճակների նախարարության, փրկարար ծառայության ըստ էության և ոստիկանության մեկ տեղումն է մեկ կառույցի մեջ։ Գիտեք, շատ հաճախ արտակարգ իրավիճակները ենթադրում են տարբեր ծառայությունների էֆեկտիվ համագործակցություն։ Եվ այդ էֆեկտիվ համագործակցությունը ես վստահ եմ, որ կշահի այս միաձուլումից։ Ընդ որում, ես կարծում եմ, որ այս համագործակցությունը կարող է ավելի էֆեկտիվ լինել, եթե շտապօգնությունը որոշակի օրեն հենց ներգրավվի սրա մեջ։ Ըստ էության, մենք հիմա Հայաստանում ունենք մի շարք տարբեր, նաև քաղաքացին տարբեր արտակարգ իրավիճակներում ստիպված է դիմել տարբեր մարմիններ, զանգել տարբեր տեղեր, մի դեպքում 101, մի դեպքում, չգիտեմ, 102, 103, 911, մարդիկ էլ արդեն չեն հիշում հաճախ, որ իրավիճակում ուր պիտի զանգեն։ Եվ շատ կարևոր է, որ նաև եւ սա շատ հնարավոր է, եւ ես հավատացած եմ, որ մոտ ապագայում դա արդեն կլինի ներքին գործերի նախարարության ստեղծման ֆոնին, լինի մեկ միասնական օպերատիվ կառավարման կենտրոն կկոչվի, թե ինչպես այժմ այնում է կոչվում ճգնաժամային կառավարման կենտրոն կլինի, որտեղ քաղաքացին կզանգի, իր զանգը կֆիքսվի, թե քաղաքացին հանրապետության որ մասից է զանգում, զանգը կվերահասցեագրվի համապատասխան տարածքային ուրեմն օպերատիվ կառավարման կենտրոն, անկախ նրանից քաղաքացուն այս պահին պետք է ոստիկանի աջակցություն հրշեջի, թե չգիտեմ բժիշկի, քաղաքացին կզանգի մի տեղ եւ այդ մի տեղից արդեն կհամակարգվեն ծառայությունները։ Այս մասով պետք է ասեմ, որ նաեւ քննարկվում է ռադիոկապի սահմաններում այնպիսի հնարավորություններ ստեղծել, որ անհրաժեշտության դեպքում տարբեր ծառայությունները, օրինակ պարեկները եւ
հրշեջները կարողանան ուղիղ կապի մեջ դուրս գան իրար հետ եւ ուղիղ համագործակցել, որովհետեւ իրապես բազմաթիվ, եթե շատ չգնանք, հա, 3 Խորենացու փողոցի վրա, որ հրդեհը եղավ, մենք տեսանք, որ 4 ըստ էության 4 ծառայություններ, գազի վթարային ծառայությունը, փրկարա, հրշեջը, ուրեմն շտապօգնությունը, ոստիկանությունը միասին էֆեկտիվ գործում էին, ուրեմն արտակարգ իրավիճակը կասեցնելու առումով։ Թերևս այսքանը շնորհակալություն, սա իրոք շատ կարևոր ռեֆորմ է եւ իրոք ես կարծում եմ, որ մենք կարևոր կողմ ենք գնում եւ մի հավելում, իրականում շատ կարևոր է, որպեսզի այս ամենի արդյունքում քաղաքացին զգա, որ պետությունը իր նկատմամբ արդար վերաբերմունք ունի։ Պետությունը իր նկատմամբ, եթե ինքը օրինակ տուգանվում է, ինքը հիմանա, որ ինքը տուգանվում է ոչ թե որովհետև թույլ է, խնամի ծանոթ բարեկամ չունի, ինքը տուգանվում է, որովհետև ինքը օրենք խախտեց։ Եթե քաղաքացին հայտնվում է, չգիտեմ, ZPV-ում կամ բանտում, ինքը հիմանա, որ դա տեղի ունեցավ ոչ թե որովհետև ինքը, չգիտեմ, սենց կապեր չունի, այլ որովհետև ինքը կատարեց X արարքը։ Սա միայն ոստիկանության իհարկե չի վերաբերում, սա ավելի լայն կոնտեքստ է, սա ավելի լայն ուրեմն քննարկման առարկա է, բայց սա իրականում շատ կարևոր է, սա փոխելու է քաղաքացիների վերաբերմունքը պետության նկատմամբ, սա փոխելու է քաղաքացիների վերաբերմունքը օրինականության նկատմամբ, որովհետև ցավոք սրտի Հայաստանում տասնամյակներ շարունակ եղել է մթնոլորտ, որի արդյունքում քաղաքացին պետության կողմից ինչ որ սանկցիաների ենթարկվելու դեպքում ընկալել է, որ ինքը այդ սանկցիաներին ենթարկվում է, որովհետև ինքը թույլ է, որովհետև ինքը, չգիտեմ, կաշառք չտվեց, որովհետև ինքը, չգիտեմ, թողներեն ինձ պատգամավորները, բազմաթիվ բարեխիղճ պատգամավորներ, որովհետև ինքը, չգիտեմ, պատգամավոր ընկեր կամ բարեկամ չունի, որովհետև ինքը սա չունի։ Այդ ընկալումը ի վերջո մենք ոնց որ թե այն ճանապարհին ենք, որ հաղթահարվի։ Շնորհակալություն ուշադրության։ Շնորհակալություն, պարոն Յանեսյան։